Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ իրավապահ համակարգի կարիքների բավարարման համար արվել է հնարավորը և հիմա ակնկալվում են արդյունքներ, նա զգուշացրել է, որ այլևս թեմաներով խորհրդակցություններ չի անելու։ Դուք գնացեք արեք խորհրդակցություններ, ես այլևս կայացնելու եմ որոշումներ, իմ համբերության բաժակը լցվել է, ինձ ոչ մի բան այլևս չի հետաքրքրում, նշել է նա։ Դատարանը մարտի 1-ի վերաբացված գործով Սեյրան Օհանյանին, Յուրի Խաչատրովին և Ռոբերտ Քոչյանին բերման ենթարկելու որոշում է կայացրել հաջորդ դատական նիստը տեղի կունենա նոյեմբերի 28-ին։ Պաշտոնական այցով Հունգարիայում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է նախագահ Տամաշ Շուլկոյի հետ, բացի երկկողմ հարաբերություններին վերաբերող քննարկումների զուսակիցներն անդրադարձել են Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման, ինչպես նաև տարածաշրջանային հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, հայտնում է Ռուսաստանի Դաշնության նախագահի աշխատակազմից տեղեկացնելով, որ նրանք հաստատել են փոխադարձ շահագրգռվածությունը Մոսկվայի և Բաքվի ռազմավարական գործընկերության և դաշնակցային հարաբերությունների հետագա զարգացման հարցում։ ԱՄՆ նոր ընտիր նախագահ Դոնալդ Թրամփը Ռոբերտ Քենեդի կրտսերին կնշանակի երկրի առողջապահության նախարար, Թրամփի այս ընտրությունը կհամալրի սադրիչ որոշումների ցանկը, որոնք Սենատում հաստատման ընթացակարգի ընթացքում ցույց կտան հանրապետականների հավատարմության աստիճանն ապագա նախագահին։ Փյունիկի հայտարարությամբ հանդես եկել արձագանքելով երկրպագուների բողոքի ակցիաներին, նրանք պահանջում են ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարության հրաժարականը, ելքը մեկն է լսել երկրպագուների ձայնը, նշել են ակումբից։